Խճճ ուված միտքեն ոյ մեկ բարի բան մեջտեղ չի կար որպես հետևանք միտքը եթե խճճ ուված է աղմուկ կա շատ անցուդարձ կա մտքի մեջ լավ բանը մեջտեղ չի կար պատվիսի մտքի մեջ Գուզենք երթալ եւ մասնագիտը լալ այս խումբին հետ, այդ գուսակցության հետ, այս անձերու հետ, որոնք քիչ թե շատ մեկ կամ երկու քաղաքապարներ մեզ հետ կբաժնեցին կամ մեր միջև հասարակ հայտարար գնասեպիլ երթանք անոնց վրա կփլենք, իրենք մեր վրա կփլեն եւ մենք մեր իրար վրա փլելով մենք կսկսենք մտածել, թե ահա, ես կդա իմ խմբակս, իմ գրուպս, իմ շրջանակս, եվ այլն, եվ այլն, ինք նախապկանք, ուր տարնաս տայրեսնես, ասիկա գա, աշխարհի որ անգյունը եվ որ երտաս, որ ամենը հերավոր գետը երտաս, տեսնես, եվ որ մարդիկ կան անախմբված, դեսնես մատիկ լեզումը կդաձեն և որքան դեմ որոշ հարմացանություն մգա իրար միջև, գամախմպվին, գահավակվին, բաշտամոնքներուգ են թա այսպես գմասնակցին և իրենք իրենց կսկան որպես հարուստ, ավելի ուրախ, ավելի երջանիք։ Հազարավոր դարիներում ընթացքի մարդ զարարածը դարբեր տեսակի բաշտամունքներ մեջտեղ դրած, դարբեր տեսակի շրջանակներ, խմբակներ եւ այլն եւ այլն, որոնց մե մնացորդած բաներ մգան աստին անդին, մինչև այսօր։ Բայց ամեն ուրեք կտեսնենք այս բաշտամունքի, այս հավաքածո լինելու, այս կուսակցության, այս իդեոլոգիին հետևող, Բոլորը սակայն խաղ է։ Հայերեն գիտես անուշիկ բարև ունենք, ադենը մեկ ասպես ճիշտ տեղին գինա, գործազելը արժանի է ասպես, սին, բարձ, աթադուկ բարերեն է, որում մեջ մեկ վանգ է, այդ ինչ էր գսե, ընդհանրապես մեկ վանգերու լեզու է մեր լեզու բայց այս պարը սին, թադարգ, թադարգ երկու վանգ է, սին արդին գսե, բարաբ, բարաբ պան է, իվեր չո եվ որ խորկ է երտաս, ինչու սաղ է, ինչն է վնաս ասկուսակության մեմ այդ խումբին մասնայիցը, վնաս մգա, ոչ անբայման, Եվ ադեններ գրնամ նույնիսկ սկսել, որ քաչալերական է, այսպես որ երթա անցմը մասնագիծը լա, եթե ասենք թե որոշ մեկ հիվանդութեն է գդարավի, մեկ ունիս, որ գործում ծուսած ես, ողբերգության մեջ ես և այրան, և ուրիշներու հետ գարեկցիլը շատ օգտակար գլալ, գրնալ լալ, այո, եթե որոշ դժվարութեն է գանցնիս, և գարձում մի միան կեզի գբադայի աս մեկ արհավիրկը, աս մեկ ավերիշ կաոսային վիճակը, գորուստը, Երտաս գտնես ուրիշ անձեր, որ նմանօրինակ վիճակներ եք անցնին կամ անցած են կոնե-կոնե, գրնա մեկը լավ ավես, այսպես օժդել, մանավանդ կարևոր մեկ գյանքի, ասենք թե ընթացքի, անկրվանի մը ընթացքի, ադոր մասին խոս չի, անշուշտ ավիգա գոգնե, բայց գլխավոր արմա, այդպիսի ժամանակաշրջանի մեջ կապրինք, որ մարդիկ սկսած են ադորմով ապրիլ, ադոր մեջ տեսնել իրենց փրկությունը, եթե ասի կայկայվեցավ, այն վաղ կացինք, գնաց, դարիներում տացքիմ շատ երգիրներում մեջ եղաց եմ ես, երգիրներ, որ չեին ալքիդեր ինչ է հայը, ինչ է հայը, թե ով է հայը, ինչ է հայը չեինք
Եվ անշուշ որպես բարդական ճունքին ես մեր վրելի այն օրենքը կա, որ ամեն մարդու պետք է ասեմ, թե ես ով եմ, ու դեղի նեկած եմ, իղերն են, ասի, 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 մարդիկ արդեն գիտնային և որոշ ադելություն ունեն այդ, որոշ մեկ թշնամիի մտեմ, որոն դեղյա գարջեն։ Ոկեի, եղավատի, վերջը։ Հեց ով էր իրենց հետ խոսողը, ով էր իրենց հետ կարեկցողը, ինչու հետաքրքրվեցան նախինց մոտ ի սկզբանե։ Ինչներ որ իմ մեջ ստեսան, որ ասին, եկու նայեմ խոսինք։ Չեմ գիտեր, եթե սազ եմ ձեզ, ադեմ է Ֆիջի էի, Ֆիջի գլզի։ Եվ անդարներու մեջ, քյուղաբետ մգար, եվ հոն կացած էինք խմբովին, եվ մարդը տեսավ ինձ, տեսավ ոտքը սառնված այսպես։ Կալվածքս մեր մի, ինչ եմ է չեմ գիտեր, բայց մարդ անգլերեն ալ չեր խոսեր, տարբանիչ մգարանդեր, և ինձի գանչեց սավ սպսել կովը։ Քյուղաբետն է, կաղաքաբետն է, կաղաքչի գատեր, քյուղաբետն է, անդարներում մեջ ենք, մարդոց համար նբարադունը ինչ է, երեխաները մեր նագն այս կերտան անդարի մեջ գործվին ասանք, գեզ ժամը, վեր մնա թուրսք է լեն բդուղներով, ադի է իրենց նբարադունը, սուպերմարկետը, Մսավաճար, հա, գնաց մարդը, իջավ ցուկ որսած, եկավ մի քանի ցուկերով ասպես բռնած է։ Այդ է իրենց աբրուստը։ Կրետը մերկ, գիսամերկ։ Բայց հոն նստած էին, մարդիկը աղկատ, սնանգացած ձևում, հա, ադամ չի գա, կոլխում որ ասպես մեծ ուրեց մգար, որ գիտես, որ ադիկա գնա ալլալ արդը երտա, գես օրվան ալույնիս հիվանդանոց անցնե, կպանան գհանեն ատե մեջի ասպես ուրեցքը, կպուժեն մարդում, բայց անգամ, որ հերույ են կաղաքները և այլան, որ մեր աղկատ են, ասի կյուղաբետը, tribesman, ասպես head, the chief. Բայց ինձ իր անչեց, կովը մոտեց, ասավ, թուն ասավ, ասանցելուն էտ կապչունիս, ասավ, թուն ով ես, որտեվ խումբ որ կացած է New Zealand սիգար և Australia սիգար, բայց մարդը սկաց, որ դարբեր պան մգա, այնադեն աշխարի կանցի է, անց է, մազ գար ասյանի։ Հոսիցանք, մարդը սավ, կեզի գուզեմ դուն, աստեղը դուն շինենք կեզի, մի երտար, հոս մնա, ինչ հոս մնա ես, միացյալն ապնել ուսուսիչ եմ, ասի եմ, անի եմ, իդի պալասխանադություններ ունի, մի քանի օրվա համար պախեր եգեր եմ, ասպես կիշմ անգչի մսերով նոր դարվա ժամանակ հինգ օրեն ետպի է, հինգ օրե եղատ չաղացած, ինչ մնա, ծմարդը սավ կեզ մեկ ադասանք աղվոր դումը գսարկենք ոս անդարի մեջ, և գմնաս մեզ հետ որպես մեր, մեզ նման տարբերություն չի գա, ինչ հաջելի, այսպես համեստություն մգար, կեղեցկություն մգար, այդ մեր մարդկությունն է, որ գգրենք աստեղ են, աստեղ են, աստեղ են հոն։ Կում ուտնովորդը չէ, որ գդանիս, թուն ինչ որ ես, անի է, որ գդանիս ոսման, իր անիգա է, որ կու ամենի մեծ հարստությունը դե։ Այսինքն ինչի մասին է խոսքը։ Աս հավակական մտածելակերպը գամ առանցին լինելու, առանցին ըլլալու հարստությունը, որն է ավելի հարուստ։ Երկրորդը, որդե մյուսը գրնա կայ-կայվիր, ուշ կամ գանուղ պիտի հանդիպիս նույնիսկ այս ժրաչան որեն ասպես բաշպանված, մոլերանտ այս ներկայությունը, այս խմպագը և այլն, և այլն, ուշ կամ գանուղ պիտի տեսնես, որ դարբերություն կա գարձիկներու, հավատքի, մոտեցումներու, որտև անց է, անցերը կազմված է, չէ, ոյ է մեկ խնդակ, ինչ որ է, ուշ կամ գանուղ պիտի տեսնես, որ աստեղ թյուրիմացություններ գլլան, սխալասկացողություններ, նույնիս թշնամություններ մեջ տեղ գել, բայց մյուսին մեջ չի գաղատի, բայց մյուսը, եթե մեկատեցի, կաչություն ուզե, բայդեմ ամեն մարդ չի գրնար առանցին ըլլալ։
Ամեն մարդ չի գնար վայելել քերեցկությունները առանց մտյան։ Ցավալի է։ Ցավալի է, երբ որ մարդ արարած հանդերց, այսինքն հագարակ որ անոր որ ինչքան կարողություններ գնա ունենալ մարդ արարած, անհատը։ Ինձ գտստե մի մի անարժեքավոր, եթե խմբագի մեջ մաս կգազմե։ Անտամակցություն ունի դերմը։ Գարձիկի նման օրինագություն ունի։ Չի նշանակել, որ պետք է բոլորովին գարձիկները հավատքդ եւ ինչ որ է բոլորովին յուրահատուկը լայը տարբեր է բոլորը։ Ոչ, ադալ չէ ասած։ Բայց ինչքան կարողություն ունիս վայելելու քերեցկությունները առանցության, գարենալու ոտկերուտ վրա գնալ առանցին, առանց փնդրդելու չորս կողմը, այ վախ, մեկը գա, որում վրա գնամ հենիլ։ Եթե չեղավ, քայքայվեցա, քանդվեցա։ Եվ շուրջենիս միշտ ասիգա է, որ գճադակովի, միշտ ասիգա է, որ մարդիկ կխուսեն, գուզեն, դարաձել այս հիվանդ մտածելակերպը։ Ես միան հայրուս մասին չէ, եթե նկատեցիք։ Ուր որ դառնաս այսօր, ամեն մարդ կուզե, որ իրենց թավանանքին համերաշխ լա քո թավանանքը, քոնե-քոնե, եթե ոչ նույնը, իսկ եթե չէ, ուրեմն սխալ բան մգա, կուզեն սկսիր քեզ համոզել։ Ինչու՞, ցկեցեք ինձ, ես իմ գարձիկս ունենամ, դուք ունեցեք իմ գարձիկը։ Հանկիս չեն ուներ։ Միշտ մարդիկ կուզեն քեզ համոզել, որպեսզի իրենց գարձիկին, գարձիկը լա քո գարձիկդ նաև։ Այսօր ամառը մարդիկ կերտան թուրերը Ամերիկա Միացյալ Նահանգներ, մարդիկ ու կան, այսպես թուրը կզարնեն, գիրագի օրով մարդը կացել է հոգները, 6 օր աշխատել է, ցկեցեք մարդը դոք կնանա, ընտանիքը դոք կնանա, 7-րդ օրն է, ու կան արդու գանով թուրերը կզարնեն։ Եղեր մեր հավատքը գիտեք, կամ ասի, կամ ադի, եղեր ինձի գրոկ կծախե։ Միշտ դքեղ երևույթ, աղկատ երևույթ, հետամնաց երևույթ, եղեր ես պիտի երտամ, իմ գրոնքս պիտի պանեցնեմ, պիտի ծևով մանուշությամբ, թե եվ մագերեսային երկու, բայց ի վերջո համոզեմ քեզի, որ դու ընդրժես, ուրանաս կուգդ եւ եղեր պիտի վերցնես իմ մավադածս։ Եթե իմինս, եթե հատկան լավեն է, այսին մեզ պետք է բավարարվի, ինձ ինչ, դու նայեր ես, եթե վերես իմ հավատքիս կամ ինչ որ է։ Ասի օրինակ կուտամ, որովհետեւ անցը ալիևս թատրած է դեսնելու քերեցկությունները, որ գան, եթե անցը իմանա ինքն իր մեջը փնտրդել, գտնելու համար այդ քերեցկությունները, այդ հարստությունները, այդ քանցերը։ Բայց պետք ունի մի մի այն դեսնելու, ասենք թե նայելու, ասենք լուսակցությունը լա, գազմագերպությունը լա, ասի ուզի ալի քաղաքական իդեոլոգիները լան, ասի ոչ, գնալ բարձրավես հարաբերությունը լա։ Որպես հոգեպան դարիներու ընթացքին դեսած եմ, ոչ միամ որպես հոգեպան, որպես ուսուցիչ դեսած եմ շալանքը, մարդիկ, որ իրար մե, իրար գադեն, զիրար գադեն, ասենք թե զույգ։ Գերտան գուկան դագավի միասին է։ Պատճառները մեկա դա, երեխաներուն համար է միասին։ Ամուսինիդ գիտե, գինիդ գիտե, հա, գիտե ինքն է, այսպես նույնն է։ Եթե դու գիտես, ցեզ մեկը գիտե, քեզի վստահեցնեմ, որ երեխաներն ալ գիտեն։ Ամեն օր որ այդ երեխան ճաշ կուտե ցեզ հետ, եթե ուտե, թույն է որ ուտե։ Ուր մնաց, որ ուրա կխտաս, ի՞նչ խապկանք։ Ի վերջո դա ի՞նչ կա, վախը կա։ Արդյոք ի՞նչ պիտի լինի այն վիճակս, եթե ես առանցին լինեմ։ Մարդ կսարսափի։ Դարիներ ընթացքին, երբ որ մարդիկ կային ասեին, ինչու՞ չես ուզել ամուսնանալ կամ ինչ որ է։ Չես վախտար, որ վախը գնալը առանցին մնաս։ Ի՞նչ առանցին մնաս։ Միջ այդ ես կերտայի ձերանոցները ասի անի ու գտեսնեի մարդիկ, որ քանի թորներ ունի։
Tornerunu. Ադուր գրածես նաև ուրեմն զավակներ ունեցած է ասմարտի կամ ունի։ Անի այդ զավակներ եւ ալ ավելի բազմատված թորներ ունի։ Ուրեմարտը ձերանոց դրված չէ, նետված։ Մարտը աշխատած է աշճապ դարիներ փող շինած է դուն սարկած է ասի բիզնեսներ ունեցած է եւ զավակներուն դված է եւ իրեն բռնած են։ Ձերքե ոդկե ինգավ հայրս կամ մայրս եկեք տնենք իմաստը, ավելի լավ է այնտեղ լավ գնային իրեն։ Ուրեմ արդը ձերանոց, ինչ վիճակի մեջ, ահա շրջապատված է ուրիշ ձերերով, ինչ վիճակի մեջ, ընդանիքը շուրջն է, այսինքն ոչ, իր վիճակը առանցությունն է, որում մեջն է։ Մարդիկ մի քանի բաներ է գվախնա, գիտեք, մահ անշուշտ, բայց ալ ավելի սարսապելին գա, առանցությունը։ Մահը ավելի հանդուրժելի է, գիտեք, առանցութեն են։ Մարդիկ տեսած են, որ առանցին եղած են եւ ասած են, գիտես ինչ, ալ ավելի մահ, ավելի գնախնդրեմ մահը, քան թե առանցինը լա։ Երևակայան ինչքան սարսապելի մեկ երևույթ է եղել մարդուց համար։ Միչ այդ իմ բոլոր աս խոսքերս կործեմ հրամցնել ձեզ, որպես խրախուսանք, թե ասպես որպես ցույցտամ, կործեմ ցույցտալ, որ ինչքան քեղեցիկ է առանցին լալը, եթե իմանաս ինչպես է լալ առանցին, ինչպես կնաստուն քեզ հանդուրժել, բայց ոսե որ փուն ամենը մեծ հարց է կա։ Մեզ չեն դված այդ գործիքները, որ կարողանանք մենք մեզ հանդուրժել։ Չենք ունեցած։ Մեր մեծերը իրենք արդեն հրաշքով մահասեր են, մեր ասենք թե եղած են հասունացած անձեր, կամ ասենք թե ոչ հատկանալ հասուն, խագ շատերը, եւ զավակ բերած են։ Ահա ասիկ մենք եկանք մեջտեղ։ Ինչպես պիտմեցնեն մեզ, իրենց գիտած չգիտածովը բաներ մի եւ այլն, եւ իրենց խնդիրները, մտային հարցերը, զգացական հարցերը, խոչընդոտները, ֆոբիաները, վախերը կփոխանցվին որու։ Հաճույք սերուցին, որենք մենք։ Բայց ասած ես այն է, որ որքան ադեմ որ իմ աս խոսքերը գլսել, որքան ադեմ որ աս ինտերնետը, աս կայքը կա, կարելի է ասենք թե դեղի գանալ, իմանալ, եւ թուն քեզ համար ընդրես գենցաղմը, ապրելակերպը, ուր պետք չունենաս անպայման խմբագիմը մասնակցելու, անդամակցելու, որպեսի թուն քեզ իրավացիությունը կամ իրավունքը դաս, որպես հիմա գտնամ ես հանքիս տլալ։ Մանց մը բետք է առանցության վայելք է իմանա։ Եվ որ մարդոս ասեմ, դուն արդյոք դուն կեզի է ժամատրություն դերծուսած ես, ընդրիքի կացած ես մի առանցին, դուն կեզի հանած ես, այսպես ակտերենով գսենք դեյտ, դուն կեզի կավատ մը սուրջի հրավիրած ես, կամ թեի կամ աղբոր ասպես թորտ մարամցուցած ես, դուն քեզ կացած, դրան վճարած, որ մեզ մեկը քեզ աղբոր ասպես նարինչի չուրմը կամ է, վրամցն է, նստիս ասպես ուտկերը երգնցն է, սխոդի մրա, մարդը կա հարամցն է, և ասե արդյոք մեկը պիտի ինգերակցի քեզի այսօր, հետդ ուրիշ կանու օքի համար է ասեղանը, մի միան ինձ համար է, շատ շնորհակալ եմ։ Դեղերը ղազեմ, որ մարդիկ ասած են, իսկ ձեր ընկերուհին ուր է։ Ինչ եմ, ես ինձի դեյտի հանած էի, ես ինձի հրավիրած էի սուրջի մը, ես ինձի ընտրիքի հանած էի, որտեղ ինձի ասիկա մեծ սարսափ կպատճառեր, դարիներ, ինչեմ որ փորձեցի ես ինձին կզորել, դեսնել, ի վերջո ես իմ հետս վիդաբրիմ, այդ մարդը, որ ամուսնացած է, քանի այդ թորներ ունի, զավակներ ունեցած է, հոն նետված է, փոշի գահավաք է,
Ansergam vor darin ankam meyete zavaknere gam mege yega vaitselet zatkva gam nor darva artiv gam iren daretartsi artiv arten adiga mets rashke inch arantsutyun inch entanik entanik եւ այդ խոսքը անդերի խոսք է որ մեկ մեդ պետք է անպայման լաս որբեսի չսկաս կյանքի ցավերը ով ինձ այդ վստահությունը կգնա տալ մեկը կգնա տալ այդ գարանտին ի վերջո մեզ մեկը պիտի մեռնի չէ կամ դու պիտի դերտաս առաջ կամ ես պիտի դերտամ Եթե ես կացի դու ի՞նչ մնաց։ Մինագիտ մնաց։ Իր հավասիկ եթե ես 40-50 տարի հետ դաբրել եմ հուշերը գան։ Հադորներ գան հուշերը։ Ես քեզ հիմա դիգա այդ վիճակի մեջ սկեմ երտամ քեզի չարչարանք է։ Ու դանդ սեր որ յուրաքանչյուր մոդիկ մդերմիկ անցմը որ քու սիրույթ արժանի է միև նույն ժամանակ դակնաբի դարաբանքի աղբյուր է։ Մարդիկ ու որ սկիզբը լսեցին, ասում են, ինչպես կգնալ այսպես լուսավորված մեկ այդպես խոսք մասի անզգա։ Ինչի՞ որ թակավորին հասավ լուրը։ Թակավորն ալ ընդվզեցավ, եւ որովհետեւ մոդիկ է թակավորը գտային, կարգ այցել էր շաբաթ անգամ օքանե, եկավ։ Սա բուդա, սա բանտեգները, սա փայցած լուրը հասավ մինչև իմ բալադը։ Եվ թակուհին եւ ես թակուհին, որ քու շատ մոդիկ աշակերտուի դե Եվ քեզ գահարքե իրարու այդ վիճապանելու ու սկսան։ Արդյոք ճիշտ է այս խոսքը, որ մեգումը սիրելիները դարաբանքի ագունքն է, աղբյուրն է։ Դան առաջ որ պատասխանի, ես է թակավոր մահարաջը, դուն զավակ ունիս չէ, ես է, այո, ես է զավակներ ունիմ, ես է։ Անոնց մեջ են գսե մեկը գա, որ ամենը մոդիկն է քո սրտի տղա, գսե աղջիկս, դու ստրես ես, անոնն ա գուդա, գյան գսե գսե աղջիկս, ադ աղջիկը գսե, ասենք ասենք դե գսե, եթե ցի կշած ատենա կամ աստիճաններին վարի չած ատենա գսե, եթե ոտքը ասպես թարցավ և ինգավ և ոտքը գդրեց, արդեն չի ցկել բուդային խոսքը ամփոփչանացնելը Սա չի, սեն քնդրեմ բանտ եկես, մի սրա պիսի բակերներ մի ներգացել։ Ինչու՞ ուսե բուտա։ Ինչ պատահեցա։ Սա այդ բակերը արդեն ինձ ցավ պատճարեց։ Անս։ Աղջիկի, աղջիկան այդ մասին որ ասում եք։ Դրյալը կամ բարական մեկ ներգացի, որ չի պատահած։ Քեզ դարաբանք պատճարեց մի թե ոչ։ Սա Հավա որ մնացի թե գսի աղջիկը մահացավ։ Ինչ կլա վիճակ դսի, օ, քայքայվին դսի, քանտվին դսի։ Թող հարստությունս ամբողջ թակավորությունս արեն իմ աղջիկանս բանը թող չկած։ Ա, ինչու՞ գսի, որտեղ ցավ գա գսի, եթե աղջիկանս կորցնեմ, ա, գսի, հիմա հասկացար գսի իմ խոսքս։ Ինչպես, եթե ունիս մեկը քուսուդիտ մեջ, այդքան մոդիկ որուն գգարչիս, այդքան այդքան ալ դարաբանքի թուրը բաց է քեզ համար, թռները բաց է։ Հիմա ասի, չի նշանակեր անշուտ բուդան չէ լսել, որ առանցին եղիր և գնա ճգնավոր եղիր կամ բիկու եղիր, վանական եղիրից նման, ոչ, այդ ալ չեմ ասել։ Այս գարչումն է, այն աստիճան ուր գարձենք, որ մեր ուրախությունը կամ մի միան շնորիվ այս անցին կամ այս անցերուն կամ այս կազմակերպության, եթե այս դվյալները լան ի վերջո, այն ադեն է, որ ես ուրախ պիտի լավ, այն ադեն է, որ ես գզգամ ինձ ինքս, լավ, գադարյալ կյանքն է, որ գապրի, բայց շատ ուրախ կյանքն է, կհունակ, ոչ, եւ գտեսնեմ ամեն օր, շաբթվան ընթացքին, ամեն ամիս, դարվան ընթացքին, գտեսնեմ ասի, որ մարդիկ կան և ինձի ասպես, արդեն իմ և իրենց միջև ազ դվյալները գա, որ գպերեն աներևույթ դոսիեներով, թղթիկներով, դեդրակներով, հադորներով, որ ասպես պետք է լա, ասի գա, լալ է հետո է, որ ես գրնամ ժպդիրի, ես գրնամ շունչ մկաշել բանտե, ինչ
Ուրեմն ինչ եմ անադեմ, այսինքն շունչերնից պիտ բռնենք։ Վայգեր է կլուխնուս։ Ինչ եմ անադեմ, ինչ է, այսինքն չի ուրախանան։ Ուրեմն աս դխմար մտածելակերպը, որ գա մեր մեջ, որ պետք է այս բաները ըլլան, այսօր օրինակի համար, մարդիկ դարբեր Հայաստանի մեջ օրինակի համար շատ կլա, որտեղ նոր բացված երկիր մնա։ Անցյալով ուրիշ աշակերտի մնա գսեի։ Այն ինչ որ տեսած ենք 40 տարի առաջ կամ 35 տարի առաջ Միացյալ Նահանգներու մեջ, հոգեգան չեմ գնաց, աս New Age որ գսենք, յոգա, մոգա, ասի, անի, թարո, ասի, անի, աստեղեն, անդեղեն, ձագերեն, թուրին մեջ են, բադելուն ձագերուն մեջ են, գելեն, թուրս մարդիկ, ինչպես սեզի գսեք իչ առաջ, արձնակրութեն են առաջ, ձեր նիստեն առաջ, որ մարդոս պերանին չուր գվազ է գարդես, հա, երթա մասոր ալ մասնակցի, մի երթա մասի գայալն է, երթա մատի գայալն են կիշմը, ես ամա, ասի գալավ է, ասի ալն է, անցրևեն գպախին, գարգուդին գգախվի, ինչու, բայց անսը չի գիտեր կողոնակը լալ ինքն իր մով, առանցության քեղեցկությունը չի գիտեր վայրը։ Ինչը սել է չի գիտեր, ինքն իր հետ առանցին լինել, որովհետև գիտե միմիայն երթա և մասնակցի այս գրուպին հետ, այս խմբագին հետ, որպեսզի անդեղեն սնունդը ստանա, սնուցանումը լա իրեն։ Ինչու։ Եվ դա լսեմ, որ այս խմբակները, որ մեջտեղ կա, մանավանդ որ ինչպես որ տեսա ես Հայաստան, ոչ միայն Հայաստանը, բայց որովհետև նոր բացվող երկիր մնա այսպիսի երևույթներու, անդարագույս, անխուսափելի օրեն, այնքան խարտախ խաթեփա անցերով գվխտի Երևանը, քողավազա, խաթեփա, շողոքորտ, տրամ շորտո, հանուն հոգեգան աշխարհի, հանուն ասիան, և քանի հոգի պիտի երթա սուտտա պիտի գարտա, քանի հոգի պիտի երթա բուդդային, նայ ասմարդու նսած իրական բուդդիզմ է, թե ոչ, բուդդան ասակ բան ասած է, թե ոչ, ով է ասի, ոչ միան բուդդիզմը, հինդուիզմը գա, սիգա, տանտրա, մանտրա, մեկ խոսքով մարդիկ իրենց խոսածին մասին քաղապար ալ չունին, բայց մեկսը երկուսը հանգարդ եդևը արդեն հետևորդներ հավաքվեցան, Facebook-ի վրա գտարան, մեկը գերտա Ռուսիա, մեկ երկու օր պամը գնե, գուրումը գտնե, անիալ արդեն մեկը բռնե մյուսին զարկ, ու կան Հայաստան, և գսկսին իրենք իրենց դպրոցը ստեղծել, ավասիկ, ալավելի ունենանք ինչ, գույրը գույրին գարաչնորդ է, երկու պնալ միասին փոսը գինան, մի անգած, դշպախտապար երկու օքի մասին չէ խոսքը, ազմաթիվ, միջ այդ գրնա ալլալ նաև բադայի, որ այդպիսի անցերը լան, որ իրոք ծարավ են, իրոք գպնդրեն մարդիկը, լուր չեն, գուզեն հակեցնել իրենց այդ ցավը, դարաբանքը, և անոնց համար դա մանգա, բայց ամենը առաջ կուզեմ ասել, որ անսը պետք է իմանա քեղեցկությունը, վսեմությունը, ընդդիրությունը, ինքն իր ոտքերում վրա գնալու, իմանալ ինչ ասել է ուրախ լինել ինքն իր մով, իմանալ ինչպես կրնա ինքն իրեն ներել, ձանոթը հատ կաղապարեցես, ներել, ինչ ասել ավի, մենք մեզ ներելը, գիտես ադիկ ադը գնմանի, ավելի ճիշտ երկվորյակ են սրան, ինչի, ինքն իրեն սիրելու, անգարելի է ներես, բացակայության պսիրով, չի գնար ալավ, բայց սոսայթին մտնալորդը, մշագույթը կեզ գստիպե, որ երտաս ուրիշին սիրես, նախ, պաստ որբես, որ թուն կիշ մահանդուրժելի նորմալ մեկն ես, բզիկ տարիք է, բետք է սիրես, բետք է հարկես, բետք է ասին ես, մեկը չի սորվեցնել մեզ, ինչ սել է մեկ մեզ հարկել,
Düşmek de var. Yavaş social medya vurga, internet vurga, Facebook vurga, Siyani vurga, Martik Nastazi, Maramat Vuras, Xağır ne vurgu Xağan, Aşkar ki çoğuşka olma, Martik Channel, Dırnal, Garek Tsidir Arhetal Yavaz. Nün senyagi meç miyasin, Kovkovi nistili, yer tale naveli gitiş varana. Amen or, or story. Ve de ansı, meg anser, որ չեր գիտեր ինչպես ինքն իր հետ կրնա լեզու գտնել։ Նստիլ, փոբիկ-փոբիկ հողին վրա կարել, խոդերում վրա են կարել, նստիլ ձարի մտակ։ Թուն քեզ նվիրել, մորցիլ մտա մշակումում, կրնակ մորնակ, կեզ ժամ, նստիլ ձարի մտակ։ Երգնցիր ասանք, թե մի վեր դարձիր ասանք, ամբերը դիդե, ամբերը, Ես եթե գտնաս պատկերներ դեսնել ամբերում մեջ, այդ խաղը խաղցիր, գրնաս արդյոք, բադարը որ գուտես արդյոք գրնաս հաջույքով գուտել, այլ հաջույքով գսելով ոչ թե հապշտագելով կամ որ գրամուլությամբ, ոչ, համ դես ես դեսնելու համար արդյոք զանազանությունը ինչպես է այս համեմունքներում, Քիմքս ինչպես կգնա թարգմանել այս համեմները, արդյոք ինչ կա մեջ, անանուխ կա, այս թե որ գամ դեսեմ դարբեր համն է, օրինակ։ Այդ հետաքրքրությամբ մոդենալը անհատական մեր կյանքին անհրաժեշտ է ուրախության համար։ Նախ, քան թե ուրիշի ներկայությունը, կամ մանավանդ, քան թե քո ներկայությունը մեծ կազմակերպության մեջ, որպես ինքդ զգաս կարևոր մեկ անձ։ Այս քաղցի թաշինքները, որ դրած եք մեկնեզի համար, համացայնությունները, որ դրած եք, Ինչ կլա մարդու միջակը։ Չի գիտեր ինչպես պիտի ինքներեն ընդունի։ Լեզու չունի խոսել։ Անցերու հետ եղած եմ, որ եթե ասենք ազգականական գապը չգա, չես տեսնի իրեն հետ։ Եթե ազգականական գապը գա, գնստի սեդերին, Ոտ ինչպես է այսօր, լավ էր աշճապատ, այո, անցրև է լավ էր այսօր, վերջը, ինչ պիտ խոսիս, պամը չի մնաց, մեկ են անելու մասին խոսիս, դուն է անելու մասին խոսիս, ասի ձախիլու ադի անելու, հոլորովին անիմաս, ջղջին, սին, աներ, ադի ավասի կեզի մեծ նշան մնեն, որ տունանոր հետ խոսելու պետ չունիս, ինչպես մեր մեզերը գսեին, Յոթը թաղ անտի են գկալես, յոթը թաղ անտի են, թաղամաս անտի են գկալես, ադան անցերու պետ պետ չունիս, որ դեր անցը, որուն հետ ես, պետք է նախ կու գյանքըտ ավելի գազտուրեցն է, կու այդ մոդեցումըտ գյանքի, այդ համդեսելու այդ մրքերը ուրախության, որոնք բարդավոր չեն, ասպեսի, ինչ որ կեզի զանությունները գուզեն միշտ ասպես կոգորդետվար մտքիտ մեջը մխրջել, ատպիսի պանեն բետ չունիս, շատ աժան է, ձարին դակ նստիլը, դում կեզի 5 րոպե դալը որվան մեջ, սես գիտես, ես պիտի երտամանները նստիմ անգյունը, մեկում Դունք ես գսես, ասի խենտություն չէ, ամը չես տրծուցած, իրանի ամեն մարդն է ասի, իրանի ամեն մարդն է, ես սեզիկը խոսի մա որպես հոգեպան։ Չեն գներ, ոյդե մենք մեր մտային ասպես համոզմունքներ ունիք, ծնորկային ավերի միշտ, որ մտնոլորդը մշակույթը մեր վրա ասպես պանեցուցած է Մարդիկ կվախնան իենք իրենց մտածելու։ Յուրահատկությունը ուր մնաց։ Ուրեմն այսօրվա աս զրույցից մեջը գուզեմ ձեզ կաչալերածը լալ, որ չվախնակ ալև, չսարսապիկ անհատական առատ, թուք ձեր ոտկերում վրա գեցեք կիշմա։ Հաջելի եք իդես։
Zgal, yer gri, tsukohagan ujo. Yer fortun, gtimatres. Zara vornais. Հաղթավորություն ունեցած եմ, որ միացյալ նահանգներում մեջ այսպես Redwood ձարերը կան։ Redwood կնշանակի գարմիր դախտագիա ձարեր, որ կան մեջերին, որ 2000 դարերն է ավելի է դարիքը։ Երևակայ է։ Եվ լայն, թե լայն, թե հսկա, հսկա, գնայիս այսպես բդդվիս մի քանի այսպես չեմ գիտեր, գնալան մեկ րոպե առը մինչև շուրջը դառնաս։ Հիսուն քանի օքի պետք է որպեսի թեր թևի բռնած, ասպես շուրջը, ասպես կոդի իլա։ Աբա ուրնած բոյը, ասագը։ Այս մեմը գնայիս, ասձարը, որ ասպես ուղիղ գեցած է, ինչի թեմ գեցած է, արդյոք կբայքարի պանի մտը։ Այո, թեպի երգին գծկտի, դերևները թեպի երգին կպանա, սլացք ունի գրնաս նույնի սկսել, թեպի երգին, բայց արդյոք կդիմադրե պանի մը, այո, երգրից կողական ուժին թեմ, գրավիտի թեմ կբայքարի, ադի բայելու համար, այդ կանալ դիմադրական ուժ պետք է, բայց որու հետ կնե, անցամբ կնե, ինքն իր, ինչպես կսեն չագերգյալ, ոտկերովը գեցած է, ուրեմն աս խոսքս կուզեմ ասել, որպես խրախուսանք ձեզ, որպեսի չվախնակ դուք ձեր ոտկերում վրա գնալ է, որովհետև գյանքը գանցնի, չուրը գոհսի ձեր ոտկերում ներքև են, գանցնի գերտա, մի հետացեք եք, խաչություն կուզե գյանքը ապրիլը, առանցին, խումբի մեջ ապրիլը ոյ է մեկ դխմարն ագրնանել, ավ ասեք աշխարհի մեջ կտեսնես, որ աս չափ գրուպները ելեն, ամեն մեկ ձագի մեջ են մեկ, ամեն մեկ ելեն գրուպներ, ես ասոր կպատկանիմ, ես ադոր անտամագից եմ, ես ասին չկուսակցուկան, անիմաս պաներ, ինձի ես ետուն ով ես, եվ որ վիջի ես, առանցինըտ, եվ որ ձանոտներըտ, մեկը չի գա, ազզարավոր կիլոմետրներ անդի ես, ու ամեն է մոդիկ անցետ, կամ ձանոտ անցետ, 14 ժամ արել եմ, ինչև որ դու մեկ կողմով այսպես թրիս ասնիս կու դեղըտ։ Հոն ինչար, լեզուն ալ չես գիտեր ինչ պիտ խոսին մարդիկ։ Հոն ասնել է հետ գրնաստում ոտկերուկ վրա գենալ և գենալ բադիվով ուրախությամբ ժբիդը անբագած թեմքետ։ Գրնաս, սիրդըտ լայն, այն աստիճան, որ գրնաս ոյ է մեկանցի դաս, պաշխես կու սրդիտ մեջ ազես դրոպող սերը, գրնաս, ադեկ ու ճապանիշ մարդկության, մարդկային, ատնպիսի անցմիցուցուր ինձի և ավ ասի կեզ ծույց կուտամ, աշխարմը, որ հույս ունի, ազգմը, որ հույս ունի, ազգմը, որ հույս ունի, կաղաքականությունը չէ, որ մեկ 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 պաշպանի է կպանգն է, անցին վսեմությունն է, զգսպունք ունենալը կամ չունենալը, ադի շատ պանգս եմ ես, որդե ոչ հարստությունը, ոչ ուսումը, ոչ թիրկը ստատուս որ գսեն, ոչ մեկ պան, գրնա մեկ մտար, բացի իր ունեցած այդ անհատական ինքնավստահություն է, ինքնավստահությունը, որ սագայն աղոտոտ չէ, բորնիկ չէ, վադ չէ, սկսմունքներու վրա է հիմնված առաքինի։ Ասի քան է օքի գիտես, որ այդպես կապրի։ Մի վահադիր, եթե չես ճանաչել մեկ այդպիսի։ Եղիր թուն այդ անձը, այդ է իմ հրավերը։ Կարելի է, անպայման կարելի, եթե թե ոչ չէին ստրիմաց ես ասպես 40 րոպե ասուր մասին խոսել։ Անշուշտ կարելի է, անշուշտ։ Եվ գուսամ, որ յուրաքանչյուրդ և լսողներ անշուշտ, ովքեր որ են, իրենք ալ, իրենց ալ սրդի տեղերուն էտ խաղաք իշմը, լավ գերբով իրենք ալ խրախուսվին ուսամ, իմանալու ատ կեղեցկությունը առանցութիան, կանի որ եթե իմանաս այդ հարստությունը, այդ ադոգմով ապրիս, ոյ է մեկանցի հետ գրնալ ապրիս, և ինչպես ապրի, ադոր գսեն գյանք,
Եվ կարևոր չէ եթե 1 օրը բիդաբրիս կամ 100 տարի բիդաբրիս։ Յուրաքանչյուր օրը դարձեն մարգրիտ կլա։ Անմորանալի կլա։ Ադոր գսենք յանք։ Եթե նույնիսկ եսի ձերանոցալն են, կարևոր չէ որովհետև արդեն զուզը խմած ես, համտեսած ես կյանքի, գեղեցկությունը վարած ես, ինչու որովհետև թունկ ու ոտքերդ վրա գեցած ես։ Անի քեզ մեկը չի գնալ։ Նույնիսկ եթե անտամալույց լաս։ Գիտես ինչս է թուն քեզի կանքնիս, թուն քեզի պահաբանես, որովհետև թուն քեզ ընդունած ես, այդ է կարևոր։ Ինքդ ներել ինչ կնշանակի։ Ինքդ ընդունիլ։ Հանդերձ, այս բոլոր բաները, ինչ որ գա, չի գա, հագարականոր, որ այս բաները ունիս, և այլն, որ չես համոզվիր, չես սիրեր, և այլն։ Տեղյակ ես մու որ գա, օքեյ, ինչ կնես ադորողության, կուզես հանես, արմանախլես, այո, շատ լավ, ուրեմն հույս կա աստեղը, վահադելու պամամիջի գա, եկուր աշխատանքը տնենք, գնենք ասի, վերջանանք ալևս, մի վազվզրած գրուպի մեջ, ատեղը, աստեղը, անդեղը, հուսալով, որ հրաշք միտ պատահի, բարապան, բարապան, ամեն մարդ ինք նիր գյանքին բալասխանադուն է, ու վերջ, ու գողագիցը պիչլա, ու հայրդ մարդ պիչլա, ու զավագը պիչլա, թուն ես բալասխանադուն, ու դան գսերի վերջո մի միայն ունիս թուն, որպես ստացվածք, որպես ժարանք, ու կարմատ, կարմատ եք ու միակ ժարանքըտ, միակ, այն ինչ որ կեզ գմնա, կու առարկներութ հետևանքներն եմ, որ բիդի կաղես, այդ եք ու պուն ժարանքըտ, ադոր համար լավ առարկներ էր, առակինի կործր է, մի շողոքորդ էր, մի կողնար, մի սպաներ, մի վնասեր մեգումը, մի էներ այն ինչ որ չես ուզեր կեզ բադահի, ինչ աղվոր խոսք, բրե այն ինչ որ գուզես կեզ բադահի, 2600 տարիներ առաջը սաղասի գտա, ինչ աղվոր խոսք, և եթե այսպես ապրի մեկը ազնվական գյանք մնե, առաքինի գյանք մնե, մեկը մի մեջունիս գրոնքին, մեկը մի մեջունիս հավատալու, ճակատը թաց գաբրիս, ուրախ գաբրիս, ներշնչիչ գյանք մ Այդպիսի գյանք ու գնախտեմ ձեզ բոլորիդ։ Կանք արնեմ, ուսան գոգնեց ձեզ ասխոսկերը, հարցեր միտե կան։ Եթե չի կան։ Անդա լավ, կանի երկու օր է, աղոր երկար զրույցներ տեղի գնանան, իչմը ոգնած եմ, բայց բարդաթիր ենք, գյանքը մոտիկ են կննելու, զննելու, դեսնելու, հարցեր տալու, պատասխանադու ենք մեկ մեզ ամենի առաջ, ամենի առաջ մենք մեզ բալասվանել ենք, մեր նգատմապ այսինքը, հաշիվ ունինք դալու, թունքու, կործադերիտ, վեգավարիտ և այլն բալասխանադույիտ դալի առաջ, թունք ես ունիս դալի, բայց մենք ընտարվես ամենի էչին, ամենի դագնենք կարևորության Ադոր համար դուն են ելելը առաջ, առավոտ, մահճակալ են ելելը առաջ, ժպտիր, թիմավորեք դունք ես, իսկ եթե երեկ վն է պան մգա, որ կաշկշես էդը, ները, իսե ա, խենտություն մը ներ, որ լի, դկ է դեի, գներս, գներս, ու վերջ, եկում մեկատար նվեր մը դուր դունք ես, կեզ նվեր մը դուր, համոտ չի կա։ Կրնալալ նախաճաշ դուն կեզի դարպետ պան մը գշին ես, գամ ճամպան կացազատեն էտ կսես, գիտես ինչ,
Ինք ռոբե գամ 10 ռոբե առաջ երթամ բուրգերի դերթայի եւ 10 ռոբե նստի մասին շտեղը ես ինձ նվեր մտա քայլել մի քիչ խոդիմ վրա կամ ասկամուրջի վրա երթամ գամ նստիմ քիչ մատեղ աթորը շատ սիրուն աթոր մը գան դեղը գամ երթամ ասանք համով քեյք մը թորտ մը ուդեմ քաղցրեմ նա գամ նստիմ ասենք աղուր մեկ երաշխությունը մտի գնեմ գամ նստիմ օրակությունը սրեմ երկու դողմը տրեմ բզդիկ բաներ են բայց անհրաժեշտ բաներ են սկայական բաներ են բզդիկ լալով մի խափուր ասոր գսեն արդացերություն ասոր գսեն սիրալիր մոդեցում ասոր գսեն սեր ասոր գսեն կուրկուրանք ի՞նչ կուրկուրանք առաջ որ ուրիշին փորձես կուրկուրաս քիչ մը ընձայդ ու քեզ կուրկուրանք չես զղջար ավադա ասկանով արձեն պավարար այսօր եկեք երախտիկի պաշխում անեք ակասաթա չբումաթա դիվանագ մահիդիկա Punyantang anumoditva chiram rakkhantu lokasasana Akasattha cha bhumattha devanaga mahiddhika Punyantang anumoditva chiram rakkhantu desana Akasattha cha bhumattha devanaga mahiddhika Punyantang anumoditva chiram rakkhantu mam paranti Sadhu, sadhu, sadhu Թող երեք օրերով օրհնությունները ձեր վրա լա, ձեր եւ սիրելիներուն փորձանքները երու մնակ անվտանգ։ Բայց ամենը լավը մտնոլորտը ստեղծելն է անվտանգության ցել մեջ։ Ցել մեջ։ Սորվեցեք վայելել դուք ձեր ոտքերում վրա լալը, ոտքի գնալը։ Ինչ սրեց սա հերոսի նման հերոս դուրսը չէ արցանը չի գան դեպի բրոնզե քաղաքի մեջ դեպի ասեն բարապաներ նա մերած կացած մարդիկ են հեքիաթային անցել են հերոս կուզես տեսնել հայելի մեջ որ նա իսկ ալ անգամին փորձե տեսնել ադիկակու մեջ էլ դա չի գան ստեղծե ստեղծե իրավունք ուդե մինչև հաջորդ շաբաթ, հաջորդ անգամ ավելի ճիշտ ձեր ժպիտները անբաժանելի։